Եվրոպացի պատմաբանների ու ճարտարապետների ուշադրության կենտրոնում Ախուրյանի ափին գտնվող երերույքի տաճարն է։ 4-ից 5-րդ դարերում կառուցված բազիլիկ եկեղեցին եւ հարևանությամբ գտնվող Անիպեմզա գյուղն ընդգրկվել են Եվրոպա Նոստրա կազմակերպության 7 առավելագույն վտանգված հուշարձանների ցանկում։ 42 երկրի դաշինք է եւ եվրոպական երկրների Հայաստանը անդամակցում է այդ հասարակական կազմակերպության 2012 թվականից։ Եվրոպա Նոստրան դա եվրոպական թերևս ամենահայտնի եւ նշանակալի ժառանգության ոլորտում, մշակութային ժառանգության ոլորտում ուրեմն կազմակերպությունն է։ Մշակութային ժառանգության պահպանությամբ զբաղվող կազմակերպությունն աշխատում է երկու հիմնական սկզբունքով՝ ճանաչելի դարձնել պատմամշակութային կոթողը եւ քայլեր ձեռնարկել այն վերականգնելու համար։ Հուշարձանը փրկելու համար պետք է հետաքրքրել գործարարներին, ապացուցել, որ արդարացված եւ իմաստալից են մշակութային ժառանգության պահպանմանն ուղղված նրանց ներդրումները։ Թամանյանի նախագծով 1926-ին կառուցված Անիպեմզա գյուղը եւս գրավել է մասնագետների ուշադրությունը։ Նրանք այժմ ցանկություն ունեն վերականգնել գյուղի հատակագիծն ու հիմնական կառույցները եւ Անիպեմզան դարձնել զբոսաշրջային կենտրոն։ Իսկ գյուղի տեսարժան վայրերն առանձնացնել օգնում են տեղացիները։ Երերույք եւ Անիպեմզա թեմայով լուսանկարչական ցուցահանդեսի միջոցով։ Ցուցահանդեսը կազմակերպվել է, որովհետեւ մենք մի քիչ հետաքրքրություն ստեղծենք երերույքի եւ Անիպեմզայի շուրջը եւ ավելի շատ մենք կանչեցինք մարդիկ, որ այնտեղ ապրում են։ Եվ բարձ է, որ իր լուսանկարները պրոֆեսիոնալ չեն, բայց մենք ուզում էինք անել, որպեսզի անոնք իր գյուղը լուսանկարեն, իր մարդիկը եւ այն, որ անոնք զգում են ինչպես հուշարձանը։ Հայ-թուրքական սահմանից մի քանի կիլոմետր հեռավորության վրա գտնվող Անիպեմզա գյուղն ու երերույքի տաճարը կօգնեն վերականգնել մշակութային պահպանության կազմակերպությունը եւ Եվրոպական ներդրումների բանկ ինստիտուտը։ Մարիաննա Դանիելյան, Խաչատուր Եսայան, ժամը լրատվական։